Սրանից դեռ շատ տարիներ առաջ կապուտակ ծովիապին իրենց փոքրիկ խրճիթում ապրում էին ծերունին ու իր պառավը։ Երկար տարիներ էր արդեն, ուղիղ 33 տարի, ինչ նրանք միասին էին անցկացնում իրենց կյանքի ուրախ և տխուր օրերը։ Ծերունին ձկնորսությամբ էր զբաղվում, պառավն էլ մնում էր տանը, լվացք էր անում, ճաշ պատրաստում, իլիկ մանում։ Օրերից մի օր ծերունին սովորականի նման գնաց ձուկ բռնելու։ Ցանցը գցեց ջուրն ու առաջին անգամ միայն տիղմ ու ցեխ հանեց։ Այ ձկնիկներ, էս ուր եք կորել։ Երկրորդ անգամ ծերունին ցանցը ծովը նետեց, ու այս անգամ էլ ցանցը միայն ծովային խոթանեց։ Գիտեմ, երրորդ անգամ հաստատ ձուկ եմ բռնելու, հաստատ գիտեմ։ Ու իրոք, երրորդ անգամ, երբ ուրկանը դուրս բերեց ծովից, զարմանքից աչքերը բաց մնացին։ Ցանցում մի շատ սիրուն պսպղուն ձուկ էր, և այդ ձուկը ոչ թե հասարակ էր, այլ ոսկե։ Բարի ծերուկ, բաց թող ինձ, ու ես կկատարեմ քո բոլոր ցանկությունները, խնդրում եմ քեզ, բաց թող ինձ։ Ես ինչ էր աչքե, ձուկը մարդու նման խոսի։ 33 տարի է ինչ ձկնորսություն եմ անում, բայց խոսացող ձուկ դեռ չեմ հանդիպել։ Քեզ բաց կթողնեմ լողա կապուտակ ջրերում, ապրիր ծովերի թագավորություններում, ոչինչ էլ չեմ ուզում, Աստված քեզ հետ։ Շնորհակալ եմ, բարի ծերունի։ Թագուհին եմ ես, ոսկե ձկնիկը, բոլոր ձկներից ամենագեղեցիկը, ուտե հանկարծ ինձ բռնես, բաց թող ինձ անմիջապես, կդառնամ անկերդ ես, կօգնեմ ամեն հարցում քեզ։ Դառնում ծերունին ու տեսնում խրճիթի առաջ նստած պառավին։ Էլի ոչ մի հացուկ չես բռնել։ Ոչ, ու դու էլ ձկնորս ես, հա՞։ Պառավ, քեզ թողեն մենակ փնթփնթաս, բռնել եմ ձուկ, բռնել։ Ոչ թե հասարակ ձուկ, այլ ոսկե ձկնիկ։ Մեր լեզվով էլ խոսում էր ձուկը։ Բաց թող ինձ, բաց թող ասում էր, ու ես քո բոլոր ցանկությունները կկատարեմ։ Բայց ես ոչ մի բան էլ չուզեցի նրանից, հենց այդպես, բաց թողեցի, թող գնա։ Ոնց թե հենց այնպես բաց ես թողել, վայ դու մի ումիտ, ունխենք ձերուկ, հազար բանի կարիք ունեք, գոնե մի տաշտակ ուզեիր, մերը լրի ճարտվել է, նա իր տես ինչ վիճակում է, գնա գնա, ինոր տաշտակ ուզի։ Ու խեղճ ծերունին ելնում գնում է ծովիապ, կանչում է ոսկե ձկնիկին։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ։ Քեզ ինչ է պետք, ասա ինձ, բարի ծերուկ։ Պառավս, այնպես բարկացավ ինձ վրա, մի կտոր հաց անգամ չտվեց, նոր տաշտակ է ուզում, մերը լրիվ ջարդվել է։ Հանգիստ եղիր ծերուկ, տուն գնա և նոր տաշտակ կունենաս։ Հասարեն տեղում մի հատ տաշտակ խնդրեց իրա։ Չեմ ուզում ես քո տաշտակը, հիմար ծերուկ։ Շուտ գնա ու նորից կանչիր ոսկե ձկնիկին, խոնարհվիր նրա առաջ ու մի տուն ուզիր, սիրուն, մեծ,
Դա չի ամեն թեթև կամուր ժամանակ տվում է մեր խրճիտը կպել վի գխներիս։ Վայ պարա, վայ, վայ! Ու խեղջ ծերունին նորից բրնում է ոսկե ձկնիկի մոտ տանող ճանապարը։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ! Նորից ինձ մոտ ես եկել ծերուկ, դե ասա ինձ քո ցանկությունը։ Էհ, պարավս ինձ հանգիստ չի տալիս, հիմա էլ տուն է ուզում, մեծ ու սիրուն տուն։ Մի տխրիր, մինչ դու ետ գնաս, մի նոր ու հարմարավետ տուն կլինի խրճիթի տեղում։ Եկար, հա, բայց ինչյան խելք մարդեց, ես մի տնովի ես ինչ եմ անելու, չեմ ուզում լինել թժվար գեղջկույի, ուզում եմ իշխանույի դարնալ, իմ ծառաներով, կարքով, ամեն ինչով, գնա, գնա, գնա խնդրիր, խոնարվիր կայդ ոսկե ձխնիկի առաջ, որ ինձ ասնվական դարձնի, գնա! Փնթփնթում է ծերունին, փնթփնթում, բայց պարավին հետ համոզել չէր կարող։ Ու խեղջ ծերունին գլուխը կախ, ստիպված նորից գնում է ծովիա։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ։ Ինչ կարող եմ անել քեզ համար, բարի ծերուկ։ Ոսկե ձկնիկ։ Արավս լրիվ գժվել է, ինձ հանգիս չի թողնում, չգիտեմ էլ ինչ անել, հիմա արդեն չի ուզում գեղջկուհի լինել, ուզում է դարնալ իշխանուհի։ Մի անհանգստացիր ծերուկ, ես այս ցանկություն դել կկատարեմ։ Վերադառնում է ծերուկը պարավի մոտ ու ինչ տեսնում։ Բարձր աշտարակներ ունեցող պալատի աստիճաններով իջնում էր պարավը իր նոր հագուստով վզին մարգարիտներ։ Բարև, բարև իշխանուհի, ինչ գոնե մի բաժակ թեյ չես հյուրասիրի, այքեն։ Դարեք սրան ախորում աշխատելու, թող ձիերի խնամ։ Անցավ այսպես մեկ շաբաթ։ Պարավի իշչքեղ կյանքով էր ապրում, իսկ ծերունին աշխատում էր ախորում, երբ մեկ էլ ծառաները եկան ու ծերուկին տարան պարավի մոտ։ Հեյ դու, լսիր ինձ, էլ չեմ ուզում լինել ես իշխանուհի, ուզում եմ դառնալ թագուհի։ Ինչ ես ասում այ պարավ, ոչ կառավարել գիտես, ոչ էլ մի կարգին խելք ունես, ոնց ես մի ամբողջ թագավորության թագուհի ուզում դառնալ։ Ինչ, ինչ ես ասում, էդ չես ուզում իմ ասացը անել, իմ իշխանուհուս ասացը, թշվառ ծերուկ, շուտ գնա ծովյապ, խնդրիր ոսկե ձկնիկին ինձ թագուհի դարձնել։ Վախեցավ խեղջ ծերունին, նորից գնաց ծովապ, որ ավելի ու ավելի էր ալեկոծվել։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ։ Ախ, նորից դու ես, լսում եմ քեզ, ինչ ես ուզում։ Ախ, ոսկե ձկնիկ, նորից իմ պարավը բողոքում է, հիմա էլ իշխանուհի չի ուզում լինել, ուզում է դառնալ թագուհի։ Գնա հանգիստ, բարի ծերունի, կդառնա քո պարավը թագուհի։ Գալիս է ծերունին ու տեսնում պարավին թագավորական թագ գլխին։
մա սիրտդ հանգիստ է։ Դուրս տարեք սրան պալատից։ Ու դուրս են բերում պալատից ծերունուն, ծիծաղելով ու ծաղրելով նրան։ Այսպես անցնում է էլի մեկ շաբաթ, մինչև պարավը նորից հիշում է ծերուկին։ Հիմա էլ երազ է տեսնում, թե ինքը դարձել է ծովերի տիրուհի։ Շատ է դուր գալիս նրան այդ միտք ու հրամայում է ծերուկին իր մոտ բերել։ Հեյ, նորից գնա ոսկե ձկնիկի մոտ, ես էլ չեմ ուզում լինել թաքուի, ուզում եմ դառնալ ծովերի տիրուհի, ուզում եմ ապրել ջրերում, ու քո այդ ոսկե ձկնիկն էլ ինձ ծառայի։ Ու խեղճ ծերունին նորից գնում է ոսկե ձկնիկի մոտ, ծովը շատ էր բարկացել, փոթորկված էր, անձրև էր գալիս ու կայծակ էր։ Ոսկե ձկնիկ, ոսկե ձկնիկ, քեզ ի՞նչ է պետք, ծերուկ։ Ոսկե ձկնիկ, ես էլ չգիտեմ ինչ անել իմ պարավի հետ, հիմա էլ թագուց է հրաժարվում, ուզում է դառնալ ծովերի տիրուհի, որ ծովերի խորքերում ապրի, դու էլ անձամբ իրեն ծառայես։ Այս անգամ ոչինչ չի պատասխանում ոսկե ձկնիկը, միայն պոչով խփում է ջրին ու անհետանում ալիքների մեջ։ Երկար է սպասում ծերուկը պատասխանի, բայց ձկնիկը չկար ու չկար։ Ծերունին հետ է գնում տուն, նույնչ տեսնում, նորից հին խրճիթներ, իսկ դիմացը նստած էր պառավը կոտրած դաշտակի առաջ։